Հայոց եկեղեցու բադարակը 4 աշիններ ունի, ըսկիզ բադարակի, ճաշու արողություն և ընթեցվածքներ, թուն բադարակ, հաղորդություն և արձագուն։ Այս արողության ընթացքին են հատկապես թուն բադարակի ժամանակ, երբ որ մշխարը և քինին գը քոյացափոխվին, կդառնան Քրիստոսի իրավ արյունը և մարմինը խորհրդական մարմինը և արյունը, և հավատացյալներ բարարակի ներկա եղողներ բարտավոր են թուն բարարակի ժամանակ հատկապես արեք երեք կամ Սուրբ Սուրբեն սկսյալ եկեղեցու ներկա ըլլալ և մասնակից դառնալ այս սրբակործված արարողության, խոյացափոխման արարողության։ Մեզ շատերը ներկա չէին, ինչպես Թոմաս Արաքյալ չհավատաց և թերահավատությամբ մոտեցավ, ասելով ինչպես կգտնա ըլլալ, որ Հիսուս հարություն արած է, ինչպես կգտնա ըլլալ, որ մշխարը Հիսուսի մարմին և քինին արյան կփոխվին, ազոս ու օգիով է, որ աղոտքով, մեր բոլորին աղոտքներով, սուրբերու բարեխոսությամբ և Քրիստոսի ներկայությամբ է, որ ազո հոգին կքոյացափոխե և արափոխե, նյութը կթացնե կենդանի հոգի։ Դարմին չրջ, the high mass or divine liturgy has few parts. The beginning, start the beginning, the major or central part of the sacrament, Holy Communion, and dismissal part at the end. Usually the parishioners, they come at the end because they have maybe memorial service, Pokyankis, and they're not part, or they're not at the central part of the Divine Liturgy when Holy of Holies is sang and the body and the blood of Christ is transformed into the true sacrificial body and blood of Christ, transubstantiated. Transubstantiation means transformation of the bread into the body of Christ and the wine into the real sacramental blood of Jesus Christ as a communion, taking part, have part, come into communication with the power and mystery of divine liturgy, where Christ is divided, is shared among us as infinitively life-giving power, Savior, Messiah, sanctified and purified. Some of us, maybe with illusion as Thomas, doubtful, they come to church without having the inner part, the meaning, the understanding of how it happened that the bread is transformed and the wine is transformed. They have this inquisitive mind and character. They believe whatever they see or touch. On seeing, the Spirit of God transforms everything. His presence transforms the natural bread into his body and natural wine into his life-giving, salvific blood as communion. Անհոր և որդվո և հոգին սրբո ամեն։ Եթե ես դու գսեք, թե Հիսուս եկավ, հագություն առած է, և դու տեսաք, ցեղ հետ նստեցավ և գերավ, ես չեմ հավատալ,
Գասկացին, որ Հիսուսն է, սեր աչկերուն շախպախպություն է, դեսցիրք է, երբ ագայություն է, որ դուք գսեք ինձի, գսավ Թոմաս Առաքյալը։ Այս Թոմաս Առաքյալը Հիսուսի 12 աշակերտներն էր, հրյածակումով, ան միացավ Հիսուսի Առաքյալներու շարքին, 12-ին հետ, Հիսուսի կասկածյալ կամ հարցախույս հարցախումներ տնող իմ աստուն նյութաբաշտ, կաղապարաբաշտ և ինչ որ դեսներ, ինչ որ շոշապեր, այն քիդական միտքը, որ կարավադա այն ադեն եք, որ իսկավես իր սխայրատներով կդեսնա շոշապեր և դիշմարդությունը գնդունի։ Այս Առաքյալն է Թոմաս, վերջին ընթրիքի ժամանակ, երբ Քրիստոս կխոսեր իր ապակա ըլլալիք թեփկելու մասին, իր խրատները կուտար, իր օրգությունները կփաշխեր, և Առաքյալներուն կսեր, հայրս ինձ ղրգեց, և ես իմացեց կղրգեմ աշխարհի բոլոր ազգերուն և ժողովրդներուն։ Կարոզեցեք ավետարանը, անուն որոնք հավատան, մկրգեցեք հորը, որդին ես ուր հոգին անունով, և ես ձեր հետ պիտի ըլլամ, մինչև աշխարհի վաղճանը, եթե ձեր ցեքերը տնեք, հիվանդի մը վրա և աղոտեք իմ անունովս, պիտի բժիշկ լինի, նույնիսկ եթե թունավոր օձ կամ գարիջի խայթրիք, պիտի չաստեն, որովհետև ես իմ հոգիովս ես դեր բարակոխած եմ, դարբերած պիտի ըլլակ, որովհետև ազը հոգին պիտի ստանաք։ Այն ատենը սավ Իսուս, ես իմ ագերտամ հորս մոտ և ձեզի համար դեղ կպատրաստեմ։ Պիտի օր մկամ և ձեզ իմ հետս պիտնանին։ Այն ատենը Թոմաս էր, որը սավ, դեր սավ, ինչ մասին կխոսիս, ուր գերտաս, ինչ է ճամփան, ուր է ճամփան, մեզի ցույց տուր այդ ճամփան, որ մենք էլ հետևինք, քո հետևե դեր տանք։ Եվ քրիստոնեական հավատքի մեծագույն դժվարությունը բացահայտեց Հիսուսը ասելով, ես եմ այդ ճամփան, ես եմ դժվարությունը, կյանքը և թուրը, իմ միջոցավս միայն հորը քո գրնակ երթալ, իմ միջոցավս գրնակ միայն զասված ճանչնալ, և դուք աշակերտներս ձիզ տեսնելով հայր ասվածն է, որ տեսակ։ Կարելի է այս հարցի մասին բավական խորանալ, ինչ է կյանքը, ինչ բանի մասին կխոսեր, ինչ է թուրը, ինչ է դժմարդությունը, բայց անգի անդին երկանք այսօր Թոմասի նկարագրին հնավորության, թերահավատության մասին անդրադառնալու։ Հիսուսի հառության օրն էր և հրյաներու սարսափեն, թե իրենք կրնային Առաքյալներ հալածվիր հրյաները, ինչպես իրենց վարդապետը խաչված էր, թաղված էր, սոսկալի այդ օրենիետ Առաքյալներ վախով հավատված էին Բեռնադան մեջ, այն դեղը, ուր Հիսուս վերջին ընթրիքը կատարած էր, անոնց ոտքերը լվացած էր, իր խատները լվացած էր, օրհնած էր, և ապա չար ժամը եկած էր չարչարներու մատության, խաչելության։ Թուրեր և բալուամները փակած էին, որ մարդ չգիտեսնա, մարդ չգիտնա, թե իրենք ուր են։ Հանկարծ քոց թրներեն և բալուամներեն Հիսուս ներս մտավ և ողջույն լսավ, բարև ձեզ, աշակերտները սոսկացին, աչքերին սրբեցին նայելու, ավա իրավ է, որ կտեսնեն, ես եմ լսավ, մի վախնաք,
ուրվական չեմ, որովհետև ուրվականը շուկը մի սեբոսկորչունի է սավ, եվ սավ կացեք է սավ աշխարի բոլոր ժողովներում, ինչ որ դեսակ, ինչ որ լսեցիք, որ ասկարաչկս է ինի բանդ մեկրաշները, որովհետև մի չի հավատակ, այս բոլորը լլավեն ետքը, եվ որ դեսնեք հարության և պարավորյան դերը այնադեն մի հավատակ և երթակ մահվան կիմած պաշտպանելու ձեր հավատքը իմ ուսուսանած սկսնիկներս։ Սա ինչ ունիք ձեր մոտ, ասին գդոր մտցուկ ունիք և պաս խորոված և խորիս անուշեղեն ունիք։ Հիսուս արավ և երավ մնացյալը ձգեց և անհետացավ, Թոմաս այնտեղ չէր, դասարակյաններ այնտեղ էին, ութանձին մատնած էր, ալսաստան եղած էր, Թոմաս այնտեղ չէր, երբ որ Թոմաս կվերադառնա և գսեն ուրախությամբ, մենք Հիսուսը մեր դերը հավության դերը տեսանք, Թոմաս սավ ինչ մասին խոսի, ամենքս փախանք, երբ որ տեսանք իր փռնվիլը, մատնվիլը, իր խաչվիլը, ամենքս նկեցինք և պախան պախիդակ, մենք տեսանք իր մահը, թաղումը, ինչ մասին խոսիք, թե դուք տեսած եք, գնա հերավագայեք այդ մասին, և չհավադաց Թոմաս, և այն ադենը սավ, չեմ հավադար, մինչև որ իմ մատներովս չշոշապեմ Հիսուսի կամերուն դերքերուն դեղերը, իր ոտքերուն կամերուն դեղերը չշոշապեմ դերքերուն, երդ ձերկը չը մխրջեմ անոր գողին, չեմ հավադար։ Շապատնի երկ, Հիսուս անշուշ չապվանտացգին հաջախ երերցած էր, ուշ դարակյաններում իր մորը երևցած էր, և այն խոստումը, որ ես իմա գերթամ, ձեզի դեղկը պատրաստեմ, բիտնորեմ վերադառնամ, Հիսուս աբաքային վերադարձավ, և իր մայրը, աստվածամայրը, որ ննչած էր, մահացած էր, զինք տարավ իր հետը, որովհետև աստվածամայրը, ինչպես անցաշխատ աստվածամայրը այն առաքինի, հնազանդ, հավատարին, ազող ընդրյալ գույսն էր, որ ասված աջեցավ իր միջոցավ պրգիչ աշխար գրգել։ Այդիս պատճարավ բեկչուներ մինչև աշխարի վաղճանը Հադաստանի օրը սպասել, ինչպես մեկ մահկանացուներս գնընչենք, օրմը արդմնալու համար, երբ որ Քրիստոս դիվերաթարնա թադելու գենթայեներ և մերերները, աստվածամայրը ըսպասելու չև, այդ ժամանակը անշուշ ագնթարտ մնել, ան որ իմ աչքերը գպքագե հիմա, գնընչե, գմահանա, երբ որ փանա, պիտի տեսնա Քրիստոս իր քալուստը թիմավորե, մեզի համար է, որ 1000 տարի, 100 տարի, 2000 տարի ժամանակն է, բայց հավիտենականության համար ագնթարտ մնե ադիգա, թե աստվածամայրը բեկչուները սպասելու ժամանակներու լրումին, աշխարի վաղճանին, Հիսուսի երկրորդ քալստյան, որպեսի փառավորվեր, այն արժանի է, որ անմիջապես ժառանգեր երկնքի փառասպսակը։ Ութոր ետ դարձյալ աստվածամայրը առաքյալներ այնտեղ էին, գնադան մեջ նստած գահոտ էին, գվախնային դուս է լրշատ, նորեն Հիսուս ներս մտավ, թրներեն, թատ թրներեն ներս մտավ, և հերրեն դեսավ Թոմասը, Թոմասը սավ, Թոմաս, ինչու գասկածիս, ինչու թերը հավադեսը սավ, երբ որ թեզի պատմեցին իմ հարության մասին, մոդեցիրը սավ, մոտեցիտ, թողալեն անգալ եգած Թոմաս, դատամսոտ քայլերով մոտեցավ Հիսուսի, ըսավ երկարեք մատներըտ,
եւ թիր իմ վերքերուս երդարեք ու ցերքդ եւ թիր խոցված կողիս եւ մի լակտերը հավատ այդ հավատացյալ Թոմաս արցունգոտ աչկերով դատամսոտ քայլերով մոտեցավ հարության բրդչին իր մեղաբարտ մատներով շոշափեց Իսուսի վերքերը քամերուն ոտքերուն վերքերը շոշափեց երկարեց իր ցերքը եւ Իսուսի խոցյալ գողին մայնադեն իմ գաղցունի քետին լսավ իմ Աստվածս եւ իմ ներս ես Քրիստոս Իսուս Եսուս իր ցերքը ուղղում դրավ եւ լսավ Թոմաս Տունի մաշա երկս էիր, Տուն դեսար բոլոր հաշկներս, որ գադարած էիր, պատչ հավադացիր, մինչ է որ դեսարձ իս և շոշապեցիր. Երանի անոնց, որոնք կհավադան, առանց իս դեսարձ լալու, Հիսուսի հարութեն են ետ, համպարծում են ետ, Քոյեքալուստի օրերեն ետ, աշխարի երկիները պաշնվեցան առակտենը ուչև, թե որ առակտյալը ու բիգերթա կարոսելու համար ավետարանը։ Եվ Թոմաս իր պաշինի ինգավ հերավոր ինգկաստան և այլ սուրյո երգիրները, կաղակները և իր ճամբում թացքին մինչև ընկաստան հասավ և ընկաստան, որ հետամոս էին, հինդու գրոնին հավատացող էին, արձաններ գվաշտ էին, գրծավ թագավորին, գսեն ավատությունը, թե թագուհին և քույրը, աղջիկը հավատաց և մգտրեցան Քրիստոնյա։ Թագավորը սաստիկ զայրացավ, ինչպես առաջ բարակային եղած էր։ Ու եր գստիպեին Թոմաս առաքյալին, որ եգրբակ է գուրքերուն, եպ մոտեցավ գուրքերուն, գուրքերը պշրվեցան իր առջև, ոտքերուն առջև, թագավոր հրամայեց քրմաբետին, որ լսպաննեն Թոմաս առաքյալը, և նիզակի հարվածով Թոմաս առաքյալ նա դարբեցավ, և մահրաս քաղաքի մեջ թաղեցին, և հետագա թարերուն իր մարմնի ոսկորներեն մինչև Իտալիա դարվեցավ և իր ոսկորներուն վրա կարուսվեցավ Իտալիո մեջ Սուրբ Թոմասի եկեղեցին։ Անլես այդ աչկին, Unless I put my fingers into the scars of his nails, I will not believe. You're telling me, said Thomas, that you saw Jesus, resurrected Jesus. This Thomas was one of the disciples of Jesus Christ, that during the Last Supper, while Jesus was telling them what to do and blessing them and directing them in future activities and ministry, that stay in Jerusalem, I will send the Holy Spirit, and as God sent me the Father, I will send you all over the world to preach the gospel and to baptize in the name of the Trinity, the Father, the Son, and the Holy Spirit, and believe that I will be with you till the end of the ages. If you pray on sick, they will be cured and be purified in my name. Even if you drink poison will not be affected because I am with you till the end of the ages. I am going, said Jesus, a place. I am going to heaven to my Father, and I am preparing a place for you. And I will come back. I will come back soon and take me with me. And take you with me. Thomas, one of the disciples, he said, he was the inquisitive mind, inquisitive brain character. He said to Jesus, where are you going? Show us the way that we follow you. Then Jesus said to Thomas,
and all the disciples, I am the way, I am the truth, and I am the door. No one comes to me, no one goes to God, but to me. If you see me, you see Father. This is one of the major teachings of Christianity, that Jesus Christ is Lord, is Savior, is God. And whoever saw him is seeing God, the Father, that no one can see the Father unless he believes in Jesus Christ as his only begotten Son. After the resurrection, after Jesus Christ was crucified and all his disciples, they fled because of their anxiety and fear. In a few days after the resurrection, they were gathered in the room, upper room, where it happened Last Supper, and Jesus Christ, he washed the feet of his disciples. At the same room, in the upper room, the doors were shut, and the windows were shut because of the fear of the Jews. Suddenly Jesus Christ walked through them and said to them, what are you doing? I'm here. I'm among you. They were astonished and amazed with fear. They filled with fear because they seen, they witnessed his crucifixion, his burial, entombment. How it happened? And Jesus Christ, he explained them and taught them whatever the Psalms and the prophets told about me, that the Son of God will be seized, will be captured, will be crucified, but on the third day he will be risen. And the truth of the Old Testament is happening today. And you see me not as a shadow, but as real. I'm real. As Father sent me, now I'm sending you to all nations of the world to preach the gospel and to make miracles in my name. And I'll be with you till the end of the ages. Thomas wasn't there at the time. After a while, he left. After eating the fish and some sweet, Jesus Christ left them. A while ago, Thomas came in. With happiness, with joy, they told him that they seen the God, that they seen the Lord, resurrected God. Thomas said, you're imagining, I don't believe you. Unless I put my hands and my fingers and touch his wounds, the scars of the nails, and put my hand into his side, then if I see and touch, then I believe that Jesus Christ, our Lord, is resurrected. A few days later, Thomas was with the disciples, with the apostles in the upper room praying, and the doors and the windows were shut once again because of the fear of the Jews. Suddenly, once again, Jesus appeared among them and said, peace to you. And he noticed Thomas in the corner. And he knew everything. And he called to Thomas by his name, saying, Thomas, Thomas, come to me, approach to me. Don't doubt, but believe. Come, approach to me. Put your fingers in my scars, in my wounds, and put your hands in my side. My terrifying and thrilling, Thomas approached Jesus, and he put his fingers into the scars of the nails, into the wounds. And he fell down on his knees and said, my Lord and my God. Then Jesus Christ put his hands upon
his shoulder, on his head. While he was crying, Thomas, he said, "Thomas, my disciple, you were with me all these days, all these years, and you witnessed all the powers and miracles that I performed. But you were doubtful, you doubted. Whatever was written in the Gospels, in the Old Testament prophecies, in the Psalms, it happened. It happened today that the Son of God will be buried, will be crucified, and on the third day will be resurrected. You believed after you witnessed, after you put your hands, after you touched me, you believed. Blessed are those, blessed are who believe without seeing me." Thomas has an inquisitive mind, as so many people, humans have inquisitive mind. They believe whatever they see or touch. Above that, they won't believe any realities or truth. It happened, and good it happened this way. And the proof is obvious that Jesus Christ, our Lord and Savior, he was resurrected from the dead on the third day. Thomas, after the resurrection and ascension of Jesus Christ into heaven, after the Pentecost, the Holy Spirit came upon the apostles. They were filled with the power of the Holy Spirit, and they were strong, fearless, to be witnesses of Jesus Christ and His Gospel, and they were spread all over the world to preach and teach the Gospel, the Word of God. Thomas, he went far east to India, and he was martyred there. All the people or the Christians, they were baptized and adopted Christianity after his preaching. They were called Nasranis, followers of Jesus Christ of Nazareth, Nasranis. And he was one of the pillars of the Indian church as the apostle of the India. At the end, he was martyred by the spear. The king of India, the pagan Hindu king, he ordered to be killed, and they killed him with the spear. After a while, he was buried in Madras, and his remains, his relics, were transformed during centuries to Italy, and today there is a chapel in his name, St. Thomas, the Church of St. Thomas in Italy. What we learn today as lesson. First, when we come to church, when we listen to the Word of God, or when we kiss the cross, or when we kiss the Gospel, we come into communication, direct communication with God and with His power. It's not the cross that you're kissing, but His power, the symbol of resurrection. When you kiss the Gospel, that you say, "I admit, I accept the Word of God, I accept the Gospels and His teachings, His miracles, His resurrection, and His Word of salvation of the world. We believe, I accept, and I adore. I kneel in front of the Gospel and kiss the Gospel, accepting the Word of living Word of God." When you come to church and participate in divine liturgy from the beginning, not at the end, and come into communication with the choir, singing, joining the choir, joining the prayers, reading all but by mentally, you come into direct communication with the power of Jesus Christ as St. Thomas.
որ կասկածով դադամսոտ թերահավատ Թոմասը իմացական կարողությամբ մի անգհավատար ինչ որ գտեսներ, կշոշափեր։ Եկ որ մենք եկեղեցին ուքանք, մտքով և սրտով գաղոթենք, հավատքով խաչը գաղափուրենք, կամ եկեղեցականին աչը գաղափուրենք, ոչ եկեղեցականին արժանինության մասին պետք է մտածել, այլ իր գոցումին, իր գարքին, օծումին, որ Հիսուսի առաքյալն էր, աշակերտները մեզի փոխանցված այդ աստվածային գարքը շնորհքը որ գհարկենք, երբ որ խաչը գաղափուրենք, Քրիստոսի հարության խորհրդանիշ, հաղթության, քրիստոնեության հաղթության խորհրդանիշն է, որ մեր հարգանքը գումարությանենք։ Երբ որ ավետարանը գաղափուրենք, ոչ թե ավետարանի մակերեսը միտն է, որ գաղափուրենք, այլ գսենք գնդունիք այդ ճշմարտությունները, ուսուցումը ավետարանին, գնդունիք Հիսուսի փրկությունը մարդոց համար, գնդունիք իր բոլոր խոսքեր, որ գբարփակե այս ավետարանը, իր մեջ ունի այս ջանքի ավետարանը, գխոնարինք ավելացեր, գաղափուրենք ստանալու համար շնորհ, բժշկություն, զորություն, ինչպես Թոմաս առաքյալ շոշափեց և հավատաց, ինչպես մենք լսենք, աղոթենք, համբուրենք, մասնակից ըլլանք, գպարգվինք, հավատքով սակայն։ Այս է այսօրվա Թոմաս առաքյալի, թերահավատ Թոմասի պատկանունեզի, մենք որ հաճախ կթարնանք Թոմասներ, մենք որ հաճախ կթարնանք թերահավատներ, եկեղեցին, եկեղեցականությունը, արարողությունները, մեր սուրբ պատարագը, Աստվածաշունչը, քանի անգամ գտնանք, կգարթանք, որքանով կխորանանք հասկանալու համար, հաղորդվելու համար ազգ հոգիով։ Եթե ցևական է մեր հավատքը, ցևական է մեր եկեղեցի քալը, Թոմասին բաղաշենք ուրլար։ Հագարակ անորսական Թոմաս հավատաց, որ թերը հավատեր։ Մենք ալ որմը պիտի հավատանք, եվ որ թեմ թիմաս ըլլանք Հիսուսի հետ, եվ որ թեմ թիմաս գտնվինք մեր Աստուծուին հետ, եվ ասե թում չհավատացիր ինձի, թերը հավատ գտնվեցար, մոտեցիր իմա, երկարեքուսել քելդ իմ ափերուս, վերքերուս, և ավետարանը գսել, իր վերքերով մենք ուժվեցանք, իր արիրով մենք լվացվեցանք, մգրտվեցանք, մեր ցավերեն, մեր մտողոգություններեն, իր վերքերն էր, որ մեզ ուժեց, թո այսօր Հիսուսի խոցյալ վերքերը մեր վերքերը ուժե, Հիսուսի քամված երկերուն ըսպիները մեր հիվանդությունները ըսպիացն է, իր ոտկերուն քամերուն վերքերը և արյունոտ գողը մեզ լվա, մաքրե, սրբե, որպեսի մենք տեսնենք հոգի աչքերով հարուցյալ դերը և բոլորին փրկիչը, որովհետև որ մենք եղել ու Հավիտյանց, Հավիտելինց,